200-ին Երևանում Սյունիքի եւ Լոռու մարզերից առաջիկայում տնտեսական հնարավորությունները բարելավելու համար կստանան գործարար հմտություններ եւ ֆինանսական աջակցություն։ Եվրոպական միությունը, Միացյալ Թագավորությունում Մերձավոր Արևելքի հիմնադրամը եւ Գեղարքունիքի Առևտրարդյունաբերական պալատն իրականացնում են գենդերային հավասարության եւ սեռով պայմանավորված բռնություն վերապրողների իրավունքների խթանում Հայաստանում ծրագիրը։ Առաջիկա 2 տարվա ընթացքում ծրագրի շրջանակներում 60 կանայք կանցնեն մասնագիտական վերապատրաստումներ, 85-ը տրամադրվի աջակցություն աշխատանքի տեղավորման հարցում, 120-ը կստանան նպատակային ֆինանսական աջակցություն սկսելու իրենց սեփական բիզնեսը։ Ծրագիրը աշխատելու է կանաց հետ, ովքեր ենթարկվել են սեռով պայմանավորված բռնության, տրամադրելու են նրանց տնտեսական հնարավորություններ, սկսելու իրենց սեփական գործը, բիզնեսը կամ աշխատանքի տեղավորվել։ Այսինքն կանայք հնարավորություն կունենան ընտրել, թե որ կոմպոնենտին են իրենք ցանկանում մասնակցել, եւ այդ ուղղությամբ կիրականացվեն ուսուցումներ, նաեւ կտրամադրվի ֆինանսական աջակցություն եւ վերապատրաստումների գծով եւ սեփական գործի հիմնելու գործում։ Ծրագրի տնօրեն Արփինե Բաղդուանի խոսքերով գումարները տրամադրելուց հետո 1 տարի կհետևեն, թե կանայք ինչպես են վարում սեփական բիզնեսը, ընթացքում ևս տրամադրելով անհրաժեշտ աջակցություն։ Ծրագրի շրջանակներում բիզնեսը հիմնելու նպատակով կանայք աջակցություն են ստանալու անվերադարձ։ Կանխիկ գումար չի տրամադրվելու կանանց, տրամադրվելու է սարքավորումների, հումքի եւ նյութերի տեսքով։ Այսինքն ծրագիրը կունենա կանայք, կտեսնենք ինչ է անհրաժեշտ այդ ծրագրով, որպեսզի տվյալ գործը հիմնադրվի։ Այդ ծրագրում նախատեսված հիմնական միջոցները, նյութերը կամ շրջանառու միջոցները կտրամադրվեն կանանց։ Գորիսում գործընկեր կազմակերպությունը կանանց զարգացման ռեսուրս կենտրոն հիմնադրամն է ծրագրի շրջանակներում համայնքի գործատուների շահագրգիռ կողմերի հետ տեղի ունեցել հանդիպում, որի շրջանակներում քննարկվել են աշխատաշուկայի հնարավորությունները, հետագա համագործակցության եզրերը եւ հնարավոր ներդրումները, որպեսզի շահառուները ներգրավեն ծրագրում։ Աշխատելով կանանց հետ մենք ինքներս տեսել ենք, թե այդ արդյունավետ աշխատանքը ինչքան է փոխում կանանց կյանքը, ինքնագնահատականը բարձրացնում, ինքնավստահությունը բարձրացնում, եւ ես իսկապես կարևորում եմ ծրագիրը, որը հնարավորություն կտա կանանց տարածաշրջանի ունենալու աշխատանքի հնարավորություն եւ կամ սկսելու սեփական բիզնեսը։ Ծրագրի առաջին փուլում Սյունիքի մարզից կընտրվեն 40 կանայք, ովքեր առաջիկա ամիսներին կստանան անհրաժեշտ աջակցություն կարողությունների զարգացման սեփական բիզնեսը հիմնելու նպատակով։